Armenia հերոստատեսության եթերում հյուրասրահ հաղորդաշարն է։ Բարև ձեզ, սիրելի բարեկամներ։ Բարեկամներ, պետք է ասեմ, որ մեր տնտեսությունը իր հերթական սխրանքը արձանագրեց։ Մի սխրանք, որը մեր տնտեսությանը բերում է հետաքրքիր նոր մոտեցումներ, մի սխրանք, որը իրականացրեց այնպիսի մի ընկերություն, ինչպիսին է Carolina Group ընկերությունը, որը արդեն հայկական շուկայում վաղուց իրեն հաստատած ընկերություն է ոգելից, թուն ոգելից և ոչ ոգելից խմիչքների ներմուծման։ Ուրախ եմ ասելու, որ այսօր հաղորդաշարի հյուրն է Carolina Group ընկերության խորհրդի նախագահ, Արարատ սննդի կոմբինատի հիմնադիր խորհրդի նախագահ Սարգիս Թարվերդյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Թարվերդյան, շատ ուրախ եմ, որ այսօր դուք հյուրասրահ հաղորդաշարի եթերում եք, նկարահանման տաղավարում եք, և մենք միասին խոսելու ենք իսկապես այս սխրանքի մասին։ Գիտեք, հավանաբար հետևում եք իմ հաղորդումներին, որ ես չափազանց ոգևորվում եմ, երբ մի նոր ընկերության ծնունդ եմ արձանագրում, մի նոր տնտեսության մեջ մի նոր ընկերության առաջ գալը, մի նոր արտադրություն, որովհետև այս ամենը ասելը միայն ասելը չէ, դրա ետևում աշխատատեղերն են, դրա ետևում մեր հզրացող տնտեսությունն է, դրա ետևում ներմուծման և արտահանման խնդիրներ են, այսինքն ամեն բան գալիս է լրացնելու տնտեսական այն բացը, որ մենք ունենք, այսինքն շուտով հզորանալու տնտեսական շուկայում, թե ներսում և թե դրսում, և կարողանալ բարձրացնել մեր տնտեսության մակարդակը։ Եվ իհարկե այնինչ մենք տեսանք Արարատ կոմբինատի, սննդի կոմբինատի բացման արարողության ժամանակ, վեր էր մեր պատկերացումներից, իսկապես վեր էր, թե որքան խելացի էր դա կազմակերպած, որքան ճաշակով, որքան ճիշտ, թե ինչպիսի հոսքեր էին ապահովված, ինչպիսի հուսանքագծեր էին բերված, ինչ որակի տեխնոլոգիաների մասին էր խոսքը, արտադրության ինչպիսի փակ ցիկլի և հետևաբար պետք է խոսել նաև նրա օգտակարության մասին, այս ամենը իհարկե հիացրեց բոլորին, բոլոր ներկայացնողներին, և բացմանը եկել էր նաև Հանրապետության նախագահը, և այդ ոգևորությունը իհարկե մասսայական ոգևորություն էր։ Ես մանավանդ ոգևորվեցի, որովհետև արտադրվելու են հյութեր, այն հյութերը, որոնք մենք վաղուց շուկայում սպասում էինք, այն հյութերը, որոնք կոնսերվատների ձերծ են և որոնք շաքարային հյութեր չեն, այսինքն շաքարը այնքան է, որքան իր բնական հումքի մեջ է։ Բայց մինչև ավելի հանգամանորեն կանգառնելը, մենք պետք է խոսենք, որ ձեր գործունեությունը, մանավանդ կապված Արարատ սննդի կոմբինատի հետ, ունի իր փուլային լուծումները, որ հենց խոսում է լուրջ արտադրություն ստեղծելու մասին, այսինքն հենց միանգամից այդպես չմտակ, դա նախապայման ուներ, նախապայմանը նաև ուներ իր հանդարտ մոտեցումները, այս բոլորը միասին իրականացնելով էր, որ մենք ստացանք այսօր այն, ինչը որ տեսանք և ինչը հիմա կցուցադրենք մեր հեռուստադիտողներին։ Եվ մինչև Արարատ կոմբինատին անցնելը, քանի որ ես ձեզ ներկայացրեցի Հայաստանում հայկական շուկայում վաղուց հայտնի արդեն ընկերություն, Carolina Group ընկերությունը, որը ներմուծողն է ոգելից խմիչքների, ոչ ոգելից, թույլ ոգելից խմիչքների։ Խնդրեմ, ինչպես հղացավ այդ գաղափարը մտնել այդ բիզնեսի մեջ։ Սա Սարգիս, թույլ տվեք Սարգիս ասեմ, որտեւ ես ձեզ վաղուց գիտեմ ֆիզմատ դպրոցից, գիտեմ իբրև հրաշալի երիտասարդ, տաղանդավոր երիտասարդ, դուք ֆիզմատը ավարտեցիք թեկումով, Շահինյանի անվան ֆիզմատ դպրոցը, ֆիզիկա և մաթեմատիկա, ինչպես մտաք բիզնեսի աշխարհ, համեցեք։ Բարև ձեզ, նախ շատ շնորհակալ եմ այսօրվա հյուրընկալության համար, ավարտել եմ Երևանի ֆիզմատ դպրոցը, և երևի թե բիզնեսում ստրատեգիայի և մեր գործունեության հետևողականության զարգացման մեջ մեր մտածելակերպը, տրամաբանական մտածելակերպը շատ է օգնել, իրոք, որ ֆիզմատ դպրոցը, այնուհետև Հայաստանի Երևանի պետական համալսարանը իր ուրույն աշխատանքն ու գործն է արել մեր իմ կենսագրության կերտման ընթացքում, պրոցեսում։ Երևի թե շատ մարդիկ գիտեն, որ մենք ուղղակի վարորդի ընտանիքից ենք, և մեր բիզնեսը ստեղծել ենք ընտանիքով, ստեղծել ենք ես, առավելապես ես իմ եղբոր հետ հիմնելով։ Երվանդ Թարվերդյան, որը հանդիսանում է նաև համահիմնադիրներից թե Արարատ սննդի կոմբինատում, և կարելի ասել, որ սա մեր ընտանեկան բիզնեսն է, և իմ եղբայրը իմ հետ
համատեղ կազմակերպում եւ ստեղծագործում է մեր բիզնեսում։ Երբ այդ տարիներին հարկ եղավ, ինչպես արդեն ավանդույթ էր դարել, գնալ դուրս, տվյալ պարագայում մենք Ուկրաինա մեկնեցինք, որպեսզի նախնական կապիտալ հայթայթենք, այո։ Այնուհետև իմ քրոջ Ռուզաննա Թարվերդյանի խորհրդով, երբ արդեն սկսվել էր Հայաստանում սեփականաշնորհման գործընթացները, մենք որոշեցինք ետ գալ Հայաստան, մեր լումաններ դնել մեր Հայաստան, մեր պետությունում տնտեսության զարգացման գործում։ 95 թվականին արդեն Հայաստանում մենք մասնակցելով աճուրդին դարձանք Արտաշատի կաթի գործարանի սեփականատերներից մեկը, հենց այդ տարի էլ ես որպես նաև սեփականատերերից մեկը դարձա կաթի գործարանի տնորեն։ Ասեմ, որ որպես բիզնես իմ համար արտադրությունը շատ ցանկալի է եղել դեռ այն տարիներից, որովհետև ամեն մի մարդ, ինչպես ասում են Հայաստանում, ամեն մի տղամարդ պետք է երեք բանանի ծարտնկի, տուն կառուցի եւ տղա ունենա, աստու հաջողությամբ ես այդ ամենը արել եմ, իսկ ամեն մի գործարար երազում է ունենալ արտադրանք, որը կունենա ճանաչողականություն։ Եվ ես բացառություն չեմ, ես այն ժամանակ էլ դեռ երազում էի, որ ունենայի կազմակերպություն, որը նախ առաջինը կլիներ հանրապետությունում հանրաճանաչ, այսինքն եւ սիրված, շատ կարեւոր փաստ է նաեւ, եւ երազանքներիցս մեկն էլ եղել է ունենալ արտադրանք, որը ոչ միայն կսիրվի հայերի կողմից, այլ ինքը կդառնա նաև համաշխարհային ապրանքատեսակ։ Ասեմ, որ առաջի փորձը այդքան էլ կատարյալ հաջողության չունեցավ, հա, կար որոշակի խնդիրներ այն ժամանակ, եւ ես քանի որ ունեինք նաեւ երկու այլ գործընկերներ, ի վերջո սեփականաշնորհման գործընթացում նաեւ կային երկու ուրիշ գործընկերներ, ի վերջո որոշեցինք մենք առանձնանալ, հիմնել մեր ընկերությունը, որը կզբաղվի խմիչքների ներմուծմամբ եւ դիստրիբյուցիայի կազմակերպմամբ։ 97 թվականին հիմնվեց Սարգիս Կարոլինա անհատական ձեռնարկությունը, այն ժամանակ դեռ ոչ ՍՊԸ չէր, դա Սահմանափակ Պատասխանատվության ընկերություն չէր, հա, եւ մենք սկսեցինք ներմուծել օղիներ։ Հիշում եմ, որ առաջի օղին մեր դա հունական ընկերության կողմից արտադրված ստատուս օղիներ էին։ Ասեմ, որ սկսել եմ աշխատանքը, կարելի ասել մենակ, ինքս ներմուծել, ինքս վաճառել, զբաղվել, այո, ինչու՞ չէ, նաև ինքս էլ իմ ձեռքով վաճառել, մատակարարել սպասարկման կետերին, Աստու կամքով, Աստու օգնությամբ եւ մեր հետեւական ու աշխատասիրությամբ եղավ հաջողություն, եւ 98-99 թվականներից արդեն, երբ շուկան դեռ սակավ էր տեսականով, որոշեցինք ներմուծել ռուսական օղիներ, բոլորս լակաչ տեղյակ ենք, որ ռուսական օղիները աշխարհում լավագույնն են ճանաչվում, իսկ Ռուսաստանի լավագույն գործարանը այդ ժամանակ Մոսկովյան Կրիստալ գործարանն էր, կնքեցինք պայմանագիր Մոսկովյան Կրիստալ գործարանի հետ եւ սկսվեց ներմուծումը։ Սարգիս, ես շարունակեմ, ինչպես ասում են, ախորժակը ուտելիս է բացվում, բնականաբար անհրաժեշտություն զգացվեց ընդլայնել բիզնեսը տարբեր ուղություններով եւ հաջորդ քայլը բնական հյութերն էր։ Մենք սկսեցինք ներմուծել ուկրաինական հյութեր, Jaffa Witmark ընկերության կողմից բնական հյութեր, իսկ զուգահեռ նաև ներմուծում էինք Wimbledon ընկերության բնական հյութերը, բոլորի կողմից հայտնի է, որ մեր առաջնեկ բնական հյութը եղել է J7 բնական հյութը, այո։
Եվ սկսվեց գործընթացը, որը կոչվում էր բազմակողմանի դիստրիբյուցիա։ Երկուսու կես տարի առաջ, երբ համաշխարհային ճգնաժամը անհետևանք չթողեց նաև հայկական տնտեսությունը, շուկան, հակա ճգնաժամային քաղաքականության վարման ընթացքում կառավարությունը խորհրդակցություն էր հրավիրել, այնտեղ նաև ես էի ներկա, և մեր վարչապետը առաջարկեց մի քայլ ուղղել դեպի տեղի շուկայի ձևավորման և տեղական արտադրանք կազմակերպելու առումով։ Ասեմ, որ այստեղ է, որ իմ հիշողությունը լավ էր, և ես շատ լավ հիշում էի, որ առաջնային բիզնեսում իմ համար պետք է լինեի ու լիներ տեղական արտադրանք թողարկելը։ Եվ դուրս հանելը։ Այո, և իհարկե արտահանելը, ամեն իհարկե գրավել, զախտել դրսի շուկաները։ Այո, և մեր կողմից շատ արագ օպերատիվ, ես իմ եղբոր հետ շատ արագ օպերատիվ որոշում կայացրեցինք, քննարկել Վինբիլդան ընկերության հետ համատեղ գործարան կառուցելու խնդիրը։ Ասեմ, որ նախնական փուլում շատ հաջողակ էր գնում քննարկումները, մինչև Վինբիլդանի լավ տեղյակ եք երևի, որ Պեպսիկո ընկերությունը գնեց Վինբիլդանը, նախնական համաձայնություններ ունեինք, որ մենք պետք է կառուցենք գործարան, և Հայաստանում նաև փաթեթավորենք հենց J7 բնակային հյութերը։ Եվ ճիշտն ասած, ես ուզում եմ նաև այսօր բարձրաձայնել եթերում, որ ինչպես գիտեք, Վահագն Սարգսյանը Արմենիաթիվ է, այո, երևի շատ մարդիկ գիտեն, մի քանիսն էլ թող իմանան, որ ես և Բագրատ Սարգսյանը եղել ենք մանկական ընկերներ, կանք շատ շատ մտերիմ ընկերներ, հուսով եմ, որ առաջիկը հազարամյակում էլ կլինենք դեր, այո, կմնանք ընկերներ, ու մի անգամ Վահագն Սարգսյանի հետ մենք ուղղակի քննարկում էինք մեր առօրյա խնդիրները աշխատանքային, և չգիտեմ ինչի, Վահագը ասեց, Սարգիս ասեց, իսկ ես անպայման մտածում, որ պետք է հենց J7-ն փաթեթավորես, ավելի լավ չի լինի հայկական ինչ-որ մի բան, որ հենց մերը լինի, հենց հայկական լինի, այդ հանդիպմանը ես էինք, Երվանդը, եղբայրս և Վահագը, դե ես իմ եղբոր հետ, քանի որ շատ մտերիմ եմ, մի հայացքով մենք իրար լավ հասկացանք, ու շատ հիշում եմ, որ Վահագի հետ, որ հանդիպում ենք, սեղանին կար նաև Արարատ կոնյակ։ Ուրեմն ես իմ հայացքը գցեցի Արարատ կոնյակի վրա ու Երվանդը գցեց հայացքը, դե մենք հայացներով հասկացանք, հետո հասկացանք, որ նաև պետք է մենք փորձենք նաև Արարատ բնական հյութ արտադրել։ Ու ծնվեց, այո, այդ պահին ծնվեց այդ միտքը, հաջորդ օրը մենք դիմեցինք, գրանցեցինք Արարատ ջուս ապրանքատեսակը, և զուգահեռ նաև մենք տանում էինք մեր քննարկումները տետրապակ միջազգային ընկերության հետ, հա, կուզեմ ասել, որ տետրապակ ընկերությունը հայտնի է լավագույն ընկերություններից, այո, իր թե լավագույն սարքավորումներով փաթեթավորման և բնական հյութերի պատրաստման սարքավորումներով, թե տեխնոլոգիայով, թե ինչպես են կարում այդ հատուկ թղթի մեջ… Իտալական։ Գիտեք, ինքը շվեդական ընկերություն է, բայց քանի որ սարքավորումները շատ են, ինքը ընտրում եմ ամեն պետություն, որտեղ որ լավագույնն են, ասենք, օրինակ փաթեթավորողը մերը իտալական սարքավորում է, կամ կա շվեդական ինչ-որ մաս, ամեն մի մաս ինքը ընտրում է լավագույնը աշխարում։ Ի վերջո, սարքավորումների ձեռքբերման պայմանագիրը կնքվեց, ինչպես ասել էի, ապրանքի անվանման հետ կապված գրանցումները, պետական գրանցումները, արտոնագրությունները բոլորը եղավ,
Հաջորդ կայլը, որ պետք է լիներ, բնական էր դիզայններ, իդեպ, քանի որ ես շփվում եմ այս ոլորտի հետ, ավելի արդեն 13 տարի է, դիզայնը, թե դիզայնը, թե անվանումը շատ կարևոր են, և մենք մեր այս մասը աշխատանքի վստահեցինք ռուսական open design ընկերությանը, որը իրոք շատ հանրահայտ է և լավագույններից է աշխարում, ամենահետաքրքիրը և ուրախալին այն էր, որ դիզայներական ընկերությունը առաջարկեց մեր Արարատ բնական հյութերի վրա պատկերել հայ մեծ գեղանկարիչներից Մարտիրոս Սարյանի բնանկար կտավները։ Ասեմ, որ գույներով հարուստ, գույներով հայոց, գույներով հայոց ոչին հարազատ, անունն էլ Արարատ, ինչպես ասում են, ինքը դարձավ իրական Արարատ, այո, ինքը դարձավ իրական հայկական ապրանքատեսակ, բոլորս ուրախությունով դա դիմավորեցինք այդ միտքը, հիշում եմ նաև այդ որոշումը կայացնելուց նաև իմ քույրն էր Հայաստանում, նա Շվեցարիայում է ապրում, այո, իմ քույրը ապրում է Շվեցարիայում, աշխատում է Շվեցարիայում, շատ երջանիկ է այնտեղ ապրում, և հիշում եմ այդ օրը, երբ ես Մոսկվայից վերադարձել էի արդեն օրինակներով, օրինակներից մեկը Մարտիրոս Սարյանի նկարներով էր, արդեն նախնական, դեռ ոչ հաստատված, բայց նախնական պայմանավորվածություն, այո, չէ, նախնական պատկերներն էին նկարների, բնական հյութերի, հա, մենք պետք է որոշում կայացնեինք, հետո նոր տայինք, որ իրանք սկսեին աշխատանքները, ես հիշում եմ ինչ ցնծությամբ իմ քույրը և եղբայրը Սարգիս սա է ու կա սա է, չկա սա չի, մի խոսքով մենք որոշվեցինք, որ այդ ուղղությամբ պետք աշխատանքներ տանենք, դիմեցինք, կիրտ ձևով դիմեցինք Սարյանների ընտանիքին, ժառանգներին, Սարյանների ընտանիքին, մենք շատ շնորհակալ ենք Մարտիրոս Սարյանների ժառանգներին, որոնք չմերզեցին, վստահեցին մեզ, վստահեցին այս գործընթացին, նաև զուգահեռ մենք որոշեցինք կնքել պայմանագիր Մինաս Ավետիսյանի ընտանիքի հետ, և ինչպես ասում էր, անունը կար, տեսքը եղավ, հաջորդ կայելն էր, թե լավ, բա մեջի որակը ինչ պետք է լինի, այո, այստեղ արդեն դուք դիմեցիք, մենք դիմեցինք հումքի համար, որովհետև դեռ տակավին ձեր հումքը չունեիք, այո, չէ, սկզբից մենք պետք է որոշենք, թե ինչ տեխնոլոգիայով պետք է պատրաստենք մեր բնական հյութերը, ասեմ, որ շատ մարդիկ ամեն մի բան, որը որ հյութին մոտիկ է, ասում են հյութ, օրինակ մարդիկ կան, որ նեկտարներն էլ են խառնում հյութ, հյութ պարնակող ըմպելիքներին էլ են ասում հյութ, բայց չէ, որ բոլորս լավ հասկանում ենք, որ հյութը դա այն ապրանքն է, որը բնական հումքերով վերականգնված է իր բնական բոլոր համային առումներով, համային բոլոր հատկանությունները, վիտամիններով, այո, այն ապրանքները, որոնց մեջ շաքարը պարունակում է 1.5%-ից ավել, դա արդեն նեկտար է, կամ հյութ պարունակող ըմպելիք, և այստեղ էր, որ պետք էր անել մի քայլ, որը դեռ մենք չենք տեսել, այսինքն ոչ թե միայն մենք, այլ դեռ ոչ մի արտադրող նման ռիսկի չէր գնացել, մենք որոշեցինք, որ Արարատ ջուս ապրանքատեսակը ամբողջությամբ պետք է լինի հյութ, այսինքն բոլոր համերը պետք է լինեն հյութ, այսինքն կամ չպետք է լինի, կամ պետք է լինի հյութ, ես նկատի ունեմ հենց մեր տրադիցիոն ծիրանը, խի, որովհետև եթե հիշում ենք, բոլորն էլ հիշում են, թե տատիները կամ իրենց մայրերը ոնց էին ծիրանը, այո, ծիրանի հյութ պատրաստում, և լավ էլի հիշում եմ, թե իմ մորս հետ ոնց էի քննարկում այդ հարցը, իմ մայրը ասում էր, Սարգիս ջան, ախր չի կարա լինի, շատ թթու կլինի, չի խմվի, մարդկանց կողմից չի սիրվի, ինչ մենք որոշեցինք,
այն համերը, որտեղ թթվայնությունը շատ է, շաքարի փոխարեն ուղղակի օգտագործել խաղողի, տանձի կամ խնձորի քաղցրությունները։ Եվ շատ տեղեր, ինչպիսին են ծիրանը, ինչպիսին են բալը, մենք նման քայլի դիմեցինք, ասեմ, որ սա ուներ մի խնդիր, իհարկե գնային առումով ինքնարժեքի թանկացում էր, բայց քանի որ մեր համար գերխնդիր էր որակը, գերխնդիր էր այն, որ մարդիկ սիրեն և հասկանան, որ սա ամբողջությամբ բնական է, մենք քայլ արեցինք այդ բիզնեսում ոչ տրադիցիոն, այո, քայլ արեցինք, մի քիչ ինքնարժեքը թանկացնելով շատ բարձր որակի ապրանք ստացանք։ Բնականաբար Սարգիս Սարվեդյանները, եղբայրները չէին կարող կանգ առնել, և նաև գաղափար հղացակ, մտահղացակ հայկական թեյի բրենդ ստեղծելու։ Եվ այդ բրենդը լինելու է մեր անմահական ուրցը, նանայով, ուրցով, դաղցով, ցիտրոնով թեերը, գիտեք, որոնք իսկապես կարող են, այդ թող մարդիկ իմանան, բոլորը գիտեմ, մի փոքր ստամոքսի խնդիր ունես, խմում ես նանա, խմում ես ուրց, ցիտրոն, եւ վամիջապես վիճակդ բարելավում է, ուրեմն այս թեերը կդառնան իրոք բրենդ, հայ, ինչպես եք մտածել դա անել։ 2002 թվականից այդ միտքը կար, երբ մենք գրանցեցինք Արարատ ջուրս ապրանքատեսակը, հաջորդիվ պետք է լիներ նորից մեր արդեն բնավորության գիծներ լինելու, ընդլայնել մեր ոլորտները։ Հաջորդիվ մենք որոշեցինք անցնել թեերին, բնական խոտաբույսերից պատրաստված, փաթեթավորված թեերին, ինչու՞ չէ նաև… Ինքը թե է լինելու, թե հեղուկ թե է։ Ասեմ, երբ որ մենք տետրոպակ ընկերության հետ կնքում էինք մեր պայմանագիրը, մենք հոսկագծի մեջ հատուկ ընդգրկել ենք մի մաս սարք, որը կարող է նաև պատրաստել սառը թեյ, այսինքն մենք ունենալու ենք թե սառը թեյ, փաթեթավորված տետրապակի այդ փաթեթավորում փաթեթների մեջ, թե ունենալու ենք թեյ, որը իր փաթեթների մեջ, փոքր փաթեթների մեջ, մենք ընկել ենք իտալական իմա ընկերության հետ պայմանագիր, որը պատրաստում է աշխարհի լավագույն սարքավորումներից, փաթեթավորող սարքավորումներից, արդեն իսկ սեպտեմբեր ամսին այդ սարքավորումը կբերվի Հայաստան, և ինձ թվում է, որ հոկտեմբեր ամսին մենք ունենանք Արարատ թեյի ապրանքատեսակը արդեն շուկայում, ինչպես Հայաստանում, այնպես էլ նաև արտերկրում։ Այնպես որ արդեն հիմա մենք սկսում ենք մեր մթերման պրոցեսը, մենք սկսելու ենք հիմա մթերել ուրց, նանա, մասուր, ալոչ, դաղց կարելի է, դաղցի թե է, շատ համով է, դե առավելապես… Բայց ինչպես պիտի հումք ստանաք, գնալու են սարերից հավաքել… Ասեմ ինչպես պետք է հումքը… Ասեմ ինչպես պետք է հումքը ստանանք, մենք արդեն ունենք խիստ համաձայնություններ Սյունիքի, Եղեգնաձորի, Արմավիրի մարզերում, մենք ներգրավելու ենք մեր գործընթացին նաև գյուղի աշխատավոր ուժը, կնքելու ենք պայմանագրեր գյուղացիների հետ, անհատական պայմանագրեր կնքենք գյուղացիների հետ, կմթերենք որակական այն հատկանիշներով ապրանքատեսակը, որը մեզ բավարարում է, այնուհետև մենք կանցնենք վերամշակման պրոցես, մենք ունենք մեր ընկերությունը ձեռք է բերել վերամշակող բնական խոտերի, խոտաբույսերի վերամշակող սարքավորումներ, նաև հատապտուղների վերամշակող սարքավորումներ, ինքներս արդեն կվերամշակենք և կփաթեթավորենք այդ փաթեթների մեջ։ Հրաշալի հաղորդումը մոտեցավ իր ավարտին։ Գիտեք, Սարգիս, ես կարծում եմ, երբ մարդը պրպտումների մեջ է, անպայման հաջողության է հասնում։ Երբ մարդը աշխատասեր է, անպայման հաջողության է հասնում։ Գիտեք, շատ հաճախ ասում են, ես չհաջողեցի, այսպես, հայկական ժողովրդական առածն էլ ուրիշ բան է ասում, վատ պարողին, ինչ-որ բաներ են միշտ խանգարում, այո, պետք է, հենց այդպես պետք է մտնել, դժվարություններ հաղթահարելու, ոչ մեկ առանց դժվարություն հաղթահարելու չի կարող հաջողության հասնել,
տնտեսությամբ առաջ գնալու ճանապարհը խիստ բարդ է եւ խիստ դժվարություններ հաղթահարելու ենթակա։ Բայց երբ դու տրամադրվում ես, երբ ուզում ես քո հայրենիքում լավ բան անես, ինչու՞ չէ, նաեւ շահավետ լինի դա, նաեւ քո աշխատանքի վարձատրությունն է լինի, անպայման հասնում ես հաջողության, ահվասիկ ձեր ընտանիքը արձանագրել է այդ հաջողությունը եւ հավատացեք, այս հաջողությունը միայն ձերը չի, բոլորինս է, եւ դրա համար բոլորս էլ շատ ուրախ ենք ձեր հաջողությունների համար։ Եվ թող ձեր նպատակները եւ իրագործումները շարունակվեն։ Եվ մեր տնտեսությանը հնարավորություն տան աշխատատեղերի, աշխատավարձների, մարդկանց ավելի ուրախ երջանիկ ապրելու հնարավորության։ Եվ այս բոլորի համար աշուշտ եւ մարդիկ եւ խմող Արարատ ջուսը եւ այս եւ այն պետք է ասեն շնորհակալ ենք Թարվերդյան ընտանիքին։ Այո, շնորհակալություն ձեր բարի մաղթանքների համար։ Ես ուղղակի ուզում եմ ավելացնել, թող որ հայ գործարարները ամեն մեկը բարձրորակ ապրանք արտադրելուց մտածի եւ ուղղորդվի միայն մի մտքով, որ արտադրի մի ապրանք, որը աշխարհում պատիվ բերի, կստեղծի հայկական ապրանք, բարձրորակ ապրանք, բարձրորակ ապրանք անվանումը, եւ որ թող որ աշխարհում անվանումներ ինչպիսին են Արարատ, Արմենիա, թող ցնցան, թող փառաբանեն, չէ՞ որ ավելի շատ երևի այդ հպարտությունը, այդ պատիվն է, որ ամեն մի գործարարի ուղում է դեպի իր արարքները։ Ես ուղղակի ուզում եմ ավելացնել, որ մեր ընկերության կողմից մենք կանենք ամեն ինչ, առավելուց ամեն բան, որպեսզի աշխարհում գոնե մեր մասով կարողանանք ապահովել բարձրորակ ապրանքը, որպեսզի աշխարհը ճանաչի հայկական արտադրատեսակները։ Այո, եւ շատ հաճախ էլ թուրքերին շարունակական ցավ պատճառեք, Արարատ, Արարատ թե, Արարատ յութ, Արարատ կոնյակ, այնքան պետք է ասենք, մինչեւ այս իրենք ալևս չդիմանան այդ Արարատի ամբողջականությանը։ Այո, յուրախություն մեզ, մեր ապրանքատեսակը գրանցվել է աշխարհի շատ երկրներում եւ այսինք Արարատը մերն է եւ մերն էլ կմնա։ Այո, այո։ Շնորհակալ եմ, Սակիս, մեծագույն հաջողություններ եմ ցանկանում ձեզ։ Եվ ձեզ սիրելի հեռուստադիտողներ, մինչև նոր հանդիպում Հյուրասրահ հաղորդաշարում։